Կազմակերպութեամբ Լօխ-ի Արաքսի Պուլղուրճեան և Փիեռ Ժեմայէլ Ընկերաբժշկական Կեդրոններուն և գործակցաբար Պահանջկավոր Կուսակցության Աշակերտական և Հոյիտազավարյան Ուսանողական Միություններուն երեք առավոտյան ժամը 8-ից մինչև հետմիջորեի ժամը 1-ը Պուլղուրճեան Կեդրոնի Տնջուկյան սրահի մեջ գործադրվեցավ միօրյա արշավը առողջության օր թեմայով, որուն նպատակներ նյութական սահմանապակ եկամուտի դեր քաղաքացիներուն առողջական ընդհանուր հարցերու լուծման համար կատարել գենսական քննություններ, ինչպես արյան շաքարի, ջնշումի, քիթ կոկորտ ականջի, տեսողության, արյան մեջ ճարբերու, սրտի ժապավենի տեստամոքսի հատուկ քննություններ, որոնք կատարվեցան մասնակետ բժիշկներու կողմէ, յուրականչուր բարակային նաև դալով անհրաժեշտ թելատրանքները և խորհուրդները, որպեսի առաջ կառնվի և կանխարգելվի տվյալ հիվանդությունը։ Առավոտյան գանուղ ժամերեն բազմաթիվ անձեր փուտացին Լօխ-ի Ընկերաբժշկական Կեդրոնը, ուր բժիշկներու հսկողությամբ ենթարկվեցան քննություններու, լսեցին խորհուրդներ և ստացան համապատասխան ցուցմունքներն ու տելատրանքները։ Դեղին է նշել, որ բազմաթիվ բարականերու ախտաճանաչում կատարվեցավ, նկատի ունենալով, որ անոնք անդղյակ էին իրենց դիմակրված առողջական խնդիրեն։